Շնորհակալ ենք Աստծո այս րոպեների համար, սիրելիներ։ Օրհնյալ լինի Տերը, որ մեզ լույս տվեց երկնքից իջնելով մեր խավար սրտերը լուսավորեց իր փառքով եւ ինչպես գրված է Աստծո խոսքի մեջ, թեև ատենը խավար էիք, բայց հիմա լույս եք Տերոջ շնորհով, ուստի լույսով որդներու պես քայլեցեք։ Եվ այնտեղ շեշտում է, թե որոնք են հոգու պտուղները, պտուղը ավելի շուտ, որ տարբեր հատկություններ ներկայացնում մեզ Աստված։ Սերներ, իմ սրտում կա խոսել այս մի կարևոր բանի մասին, որ ես սա հասկանում եմ, որ ինձանից չի, հապա ես հասկանում եմ, որ սա Սուրբ Հոգին է ներգործում մեր մեջ, որպեսզի մենք արթնանանք եւ հասկանանք, թե ինչ ժամանակների մեջ ենք այսօր ապրում, որպեսզի մենք պատրաստ լինենք Քրիստոսի երկրորդ գալուստին, սիրելիներ, Տերը շուտով պիտի գա։ Եվ այսօր մենք ապրում ենք վերջի ժամանակների, դա սկսվեց Քրիստոսի հայտնությամբ, մենք ապրում ենք վերջի ժամանակների վերջի ժամերի մեջ, իրավ, որ անցել է մոտ 2000 տարիներ Քրիստոսի հարությունից հետո եւ օրերը շատ են մոտեցել եւ մենք Աստծո խոսքով էլ դա տեսնում ենք, որ Պողոս առաքյալը իր երկրորդ նամակի մեջ Տիմոթեոսին ուղված 3-րդ գլխում նշում է դրա մասին, որ զայս գիտիր, որ վերջի օրերը չար ժամանակներ պիտի կան, որովհետեւ մարդիկ պիտի լինեն անձնասեր, արծաթասեր, անպարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներու աննազանդ, ես չեմ ուզում բոլորը ընթերցել, մենք կարող ենք դա ընթերցել, այսօր մենք սա տեսնում ենք, սիրելիներ, որ կատարվում է մեր աչքերի առաջ, եւ գիտեք, այս խոսքը իհարկե ավելի շատ վերաբերվում է եկեղեցին, էլ ուր կմնա աշխարհը։ Այո, ինչպես մեր եղբայրները հորդորեցին, մեզ պետք է լեցվել Աստծո հոգով։ Անցյալ օրը ես խորում էի, ինչպես անել, նմանվել Քրիստոսին, ինչպես անել, ինչ անել, եւ վստահ եմ, որ Սուրբ Հոգուց է, որ Սուրբ Հոգին ամեն ժամանակ հիշացնում է մեզ։ Մենք մեր ուժով, մեր զորությամբ չենք կարող անել մի բան, այլ մեզ պետք է լեցվել այն նույն հոգով, որով լեցված էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը, նույն հոգով, Սուրբ Հոգով, սիրելիներ, գաղտնիքը սա է, լեցվել հոգիով, այսինքն սա երկնքից իջած կյանքն է, ինչպես Կարեն եղբայրը ներկայացրեց, դրա հետևանքը, դրա պտուղը, որ է սեր, սեր ոչ թե միայն եղբայրների, հապա ամբողջ մարդկության նկատմամբ, որտեղ գրված է Աստված սեր է, եւ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչեւ իր միածին որդին տվավ, որպեսզի ամեն ով որ նրան հավատա չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն սիրներ, մենք այսօր պետք է ճանաչենք ժամանակը եւ ժամանակները խիստ չարացել են եւ գնալով ավելի են չարանում, ինչպես էստեղ կարտացին Պողոս առաքյալի խոսքերը, որ զայս գիտնաս, որ վերջի օրերը, մենք այսօր վերջի օրերի մեջ ենք, սիրելիներ, վերջի ժամանակի վերջի օրերի մեջ եւ տեսնում ենք ու ականատես ենք, թե ինչա կատարվում մեր շուրջը եւ ինչպիսի խավարի դիվական ներգործություններ մարդկանց վրա, որ մարդիկ այնպիսի անմաքուր, անարգ, կրքով բռնված բաներ են անում, որ անհասկանալի կարելի ասել մարդկության կողմանը, սակայն մենք շատ լավ հասկանում ենք եւ գիտակցում ենք, որ սա խավար ուժերի ներգործության տակ բոլոր մարդիկ ընկած դրա մեջ են։ Իսկ ինչը այսօր իմ եւ քո դերը, սիրելիներ, ես ուզում եմ դրա վրա այսօր կենտրոնանալ, որտեղ իմ սրտում այդ խոսքը կա։ Ինչ է մեր դերը այսօր այս աշխարհի մեջ, սիրելիներ։ Գիտեք, երբ որ Քրիստոսը առաջի անգամ եկավ աշխարհ, հրեաները չճանաչեցին Քրիստոսին։ Ինչու՞։ Որովհետև նրանք տարված էին ունայն փառքեր փնտրելու, ընկած են իրենց փառքերի ետևից, ընկած են իրենց գործերի ետևից, նրանք ուզում են երկրի վրա թագավորություն հաստատեին։
իրենց թակավորությունը եւ Քրիստոսն էլ պետք է ծառայեր իրենց նպատակների համար։ Տեսան, որ Քրիստոսը իրենց հասկացածը չի, ուրիշ բան է քարոզում, նա քարոզում է մեղքի ազատագրում, Քրիստոսին ինչ արեցին, խաչ անեցին, ասին մենք քեզ մերժում ենք, դու մեր իմացածը չես, բայց արի ու տես, որ իրենք էին մոլորված, իրենք էին խավարի մեջ եւ չիմացան սուրբ գրքերը, դրա համար Տերը միտեղ ասում է դուք չճանաչեցիք ձեր այցելության օրը եւ խիստ հանդիմանում է նրանց։ Սեներ այսօր մենք Տերոջ շնորհքով մենք ունենք Սուրբ Հոգին մեր մեջ եւ մենք այսօր շատ բաներ ենք հասկացել եւ Տիրոջ շնորհքով ճանաչում ենք եւ ավելի խորը այսօր մեր դերը ինչա այս աշխարհի մեջ Քրիստոսն ասեց դուք եք աշխարհի լույսը ովքեր ենք մենք այսօր այս խավար աշխարհի մեջ երկրի վրա տարբեր պաշտոնի մարդիկ կան այսօր խորում էի կան պրոֆեսորներ կան գիտնականներ կան ստեղծագործողներ օրինակ կա այս մի անձնավորություն, որի անունը բոլորս գիտենք Իլոն Մասկ, որը շատ խելացի ինժեներ է եւ ինքը ունի իր ընկերությունը, որը այս վերջերս արբանյակ ուղարկեցին վերև կոսմոս եւ այնտեղ նրանք ուզում են Մարսի վրա իջնել եւ մարդկություն այնտեղ դնել եւ հաստատել։ Ահա տեսեք, այս մարդիկ տարված են ինչ բաներով, բայց ինչով ենք տարված այսօր ես ու դու սիրներ։ Ինչա մեր ծառայությունը այսօր առ Աստված։ Գիտեք, մենք չնմանվենք հանգարց հրեաներին, որ երբ որ Քրիստոսը եկավ առաջի անգամ, նրանք չիմացան, բայց Երուսաղեմում կար մեկ անձնավորություն, որի համար շեշտում է ավետարանը Սիմեոն անունով մի անձ, որի վրա էր Աստծո հոգին, Սուրբ հոգին, եւ Սուրբ հոգուց իրեն հայտնված էր, որ դու մահ չես տեսնելու, մինչեւ ասոյցիալը տեսնես Իսրայելի փրկիչը։ Այսօր մենք կարիք ունենք այդ, որ նույն Սուրբ հոգին մեր վրա լինի, որ չլինի կա, երբ որ Քրիստոսը երկրորդ անգամ հայտնվի, մենք չիմանանք, սիրներ, որ մենք չլինի թե տարված լինենք մեր գործերով, մեր եւ այլն, մեր ցանկությունների հետևից տարված եւ ոչ թե Քրիստոսի ծառայության հետևից եւ ոչ թե Աստծուն ծառայելու հետևից սա չի նշանակում որ մենք չաշխատենք գործ չանենք վստահ եմ որ հասկանում եք ինձի մենք պետք է աշխատենք մեր ընտանիքը եթե ամուսնացած ես տուն ընտանիք ունենք պետք է հոգ անենք մեր ընտանիքի համար սակայն միևնույն ժամանակ մենք պետք է արթուն լինենք Քրիստոսի խոսքով եւ հոգով լեցված իմանալով ժամանակները, զանազանելով չարն ու բարին, խավարը լույսից եւ չարը մերժել բարին ընտրել եւ Տիրոջ գործի մեջ լինել, սերներ, եկեղեցին Քրիստոսի, ով է այս աշխարհի մեջ, մենք Քրիստոսի լույսն ենք այս աշխարհի մեջ, մենք աշխարհի լույսն ենք Քրիստոսով։ Ուրեմն, եթե մենք լույսն ենք, Տեր Հիսուսը ասեց, այն քաղաքը, որ լեռան վրա է, չի կարող ծածկված լինել։ Ուրեմն, սերներ, եթե մենք որ եկեղեցին ենք, ինչպես ենք մենք այսօր վարվում այս աշխարհի մեջ, մենք լույս տալիս ենք աշխարհին, մենք լուսավորում ենք խավարը մեր շուրջ բոլոր եղողներին։ Օրինակ, կարդում ենք Հովանու ավետարանի մեջ, առաջի գլխում այնտեղ 1:5-ում ասում է եւ լույսը նկատի ունենալով Հիսուս Քրիստոսը խավարի մեջ կլուսավորեր, բայց խավարը զանիկա չճանչավ։ Քրիստոսը կլուսավորեր եւ նա ասում է մեզի դուք եք աշխարհի լույսը։ Ուրեմն ես ու դու էլ պետք է լուսավորենք սերներ աշխարհին, այսինքն Քրիստոսի շնորհքով ես ու դու պիտի լուսավորենք աշխարհը։ Սակայն հետաքրքիր է որ ասում է բայց խավարը զանիկա չճանչավ։ Սա նշանակում է որ նրանք մերժեցին Հիսուսին, ճիշտ է։ Եվ Հիսուսը մի խոսք ասեց, որ ինձ նրանք ովքեր ինձ ընդունեցին, ձեզ էլ պիտի ընդունեն, ովքեր ինձ մերժեցին, ձեզ էլ պիտի մերժեն։ Այսինքն մեր գործը դա չէ, ով մեզ կընդունի, ով կմերժե։ Մեր գործը, մեր ծառայությունը, սուրբ գործը այսօր Քրիստոսի ավետարանը ապրելն է այս աշխարհի մեջ, ապրել այդ սուրբ կյանքը եւ քարոզել սուրբ խոսքը Աստծո, որովհետեւ մենք կարդում ենք, որ Պողոս առաքյալն ասում է ինչպես պիտի հավատան,
որը վրայով չլսեցին, ինչպես պիտի լսեն, եթե չքարոզեն, եւ ինչպես պիտի քարոզեն, եթե չղրկվեն։ Ուրեմն ցեներ սուրբ կյանք ապրելը, եկեղեցու մեջ աճել եւ Քրիստոսի շնորհքով ավելանալը, սա մեր սուրբ ընթացքն է ամենօրյա, սակայն միևնույն ժամանակ մենք ունենք երկրորդ, եթե ոչ առաջնային կարևոր ծառայությունը Քրիստոսով քարոզել խավար աշխարհին, լույս լինել, որովհետև Տերն ասեց դուք եք լույսը, իսկ լույսը միայն այդպես քայլելով չի, լույսը պետք է խոսենք Աստծո խոսքը աշխարհին։ Եվ ինչպես նոր հիշեցինք Պողոս առաքյալի խոսքերը, ասում է ուստի հավատքը լսելն է եւ լսել Աստծո խոսքեն, ուրեմն ինչպես պիտի լսեն, եթե չքարոզվի։ Եվ այստեղ ես ուզում եմ մեր ուշադրությունը բերել, որ մերժեցին, նրան մերժեցին։ Հիմա մենք էլ սերներ, որ այսօր հելնենք քարոզելու, դա մեր գործն է, բայց մենք էլ կարող է մերժվենք, մեզ էլ կարող է քարկոծեն, մեզ էլ կարող է հալածեն, որովհետև Տեր Հիսուսն ասեց, աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաջասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Ես ուզում եմ այդ միտքը ընթերցել Պետրոս առաքյալի առաջին նամակի մեջ, որտեղ որ երկրորդ գլխում 21 խոսքից առաքյալ էսպես է ասում. «Քանզի դուք այս բանին համար կանչվեցաք, վասնզի Քրիստոսը ձեզ համար չարչարվեցավ ու ձեզի օրինակ թողոց, որբեսի շավիղներուն հետևիք, որ մեղքը չգործեց ու իր բերնին մեջ նենգությունը չգտնվեցավ եւ այլն»։ Չորրորդ գլխի նույն առաքյալը առաջի համարում առաքյալն ասում է ուստի որովհետև Քրիստոս մեզի համար չարչարվեցավ մարմինով, դուք ալ նույն միտքով զինվորվեցեք։ Ուրեմն Քրիստոսը մեզ համար չարչարվեցավ, մեզ համար մարմինով, դուք ալ նույն միտքով զինվորվեցեք։ Առաջ անցնենք 4-րդ գլխի 12-րդ համարը։ Առաքյալը ասում է. Սիրելիներ, օտար բան մի սեպեք այն նեղության բորփոքը, որ ձեզ փորձելու համար կլա, որպես թե օտար բան ձեզի հանդիպած է։ Հապա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդ եղած եք, որպեսզի անոր փառքին հայտնվելու ատենալ ցնծությամբ ուրախանաք։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ մենք այսօր սիրներ Քրիստոսի չարչարանքներին հաղորդ պիտի լինենք, որ երբ որ նա հայտնվի, ցնծությունով ուրախանանք։ Եվ ուզում եմ կարդալ նույն նամակի 5-րդ գլխի 10-րդ խոսքը. Եվ բոլոր շնորհած Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի ձեռքով, քիչ մատե նեղություն կրելն է ետքը ինձ ձեզ կատարյալն է, հաստատ է զորացնե եւ հիմնե։ Ցեներ շատ հետաքրքիր էր, որ մեկ ուրիշ թարգմանություն կարտացի հայերենով, որ այս տողը, որը որ չի հակասում խոսքին նույն միտքն է 5:10-ի մեջ, ասում է, որին մի փոքր ժամանակ չարչարակից պիտի լինեք, այսինքն Քրիստոսին չարչարակից պիտի լինենք։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ես չեմ չարչարվում իմ արդարությանս համար, ես չեմ չարչարվում իմ փառքի համար կամ իմ անունիս համար, ես դու եկեղեցին չարչարվում է Քրիստոսի անվան համար։ Այսօր սիրներ Հիսուսը ինչ ասեց։ Ասեց նա, որ եթե մեկը ուզում եմ հետևիցս գա, թող իր անձը ուրանա, խաչը վերցնե ամեն օր եւ կային յետևես, այսինքն Տեր Հիսուսը ներկայացրեց գինը, որ մենք պիտի վճարենք, թող իր անձը ուրանա, եւ սա հոժարության, հոժար ընտրության վրա է, ստիպողական չի, բայց մենք, որովհետեւ ընտրված ենք Աստծո եւ լեցված ենք Քրիստոսի հոգով, այդ աստվածային սերը, որ մեր մեջ ներգործվում է, գրված է սերը մեզ կստիպե Քրիստոսի համար կյանք դնել։ Ուրեմն այս խոսքերի մեջ, որ ես կարդացի, ես տեսա շատ այս կարևոր բանը, որ մենք չենք չարչարվում մեր անձերի համար, մեր արդարության համար,
երբեմն մեր սիրտը մեզ խաբում է, հակառակորդը արդեն պատրաստ է մեզ խաբելու, մեր արդարությունն է մեջտեղ բերում, մեր ճիշտն է մեջտեղ բերում եւ ասում է տեսնում ես, այդ քո ճիշտիդ համար դու հալածվում ես եւ սա եւ նա եւ ուզում է գրգռել մեզ եւ հակառակ դարձնել, որպեսզի մեզ դնի հակառակության մեջ մեզ հալածողի, բայց մենք Տիրոջմով Աստծո խոսքի մեջ տեսնում ենք սեներ, որ մենք սա հոժարությամբ ենք ընտրում դնում մեր վրա եւ մենք մեծ սիրով հանձնվում ենք Քրիստոսին, հասկանալով, որ այս է այն ճանապարհը, որով ես ու դու պիտի անցնենք, որպեսզի գալիք փառքին էլ արժանի լինենք Քրիստոսով։ Հետաքրքիր է, որ Փիլիպպեցիներին ուղված նամակի մեջ շատ գեղեցիկ խոսք է ասում առաքյալը, որը որ դիպուկ համապատասխան է մեր այս խոսքին, Փիլիպպեցիս առաջի գլուխ 28-29 խոսքերը, եւ ոչ մի բանով մի զարհուրիք հակառակորդներեն, որանոնց կորստին ապացույցն է եւ ձեզի փրկության։ Ուրեմն հորդորում է մեզի, որ մենք ոչ մի բանով չզարհուրենք նրանցից, ովքեր հակառակվում են մեզի, որտեղ նրանք հակառակվում են ոչ թե մեզի, հապա այն վարտապետությանը, այն գաղափարին, այն սրբությանը, որ մեր մեջ է, որ մեր վրա է, որ մենք խոսում ենք եւ դավանում ենք ճշմարտությանը, չէ՞ որ Հիսուսը ասեց, եթե ձեզ հալածեն, ձեզ մե առաջ ինձ հալածեցին եւ այս ամեն բաները ձեզ պիտի անեն իմ անվան համար։ Ուրեմն մի զարհուրիք այն բոլոր հակառակորդներեն, որովհետև դա իրենց կորուստին ապացույցն է ցավոք սրտի։ Եվ 29-րդ խոսքը ասում է. այն Աստծո է, որովհետև ձեզի տրվեցավ Քրիստոսի համար, ոչ թե միայն անոր հավատալ, հապա անոր համար չարչարվելալ։ Սենե, երբեմն մենք մոռանում ենք, օրինակ կարծես ես մոռացել էի, որ ես որ այսօր այս հավատքի մեջ եմ, այս ճանապարհի մեջ եմ, եւ այս նեղությունները, այս դժվարությունները, թեև մենք հələ նեղություն եւ հալածանք չենք կրում այս երկրի մեջ, թեև մենք լավ գիտենք, որ ուրիշ երկրներում այսօր սպանվում են, հալածում են ամեն տեսակի չարչարանքի ենթակային սուրբերը, հավատացյալները, սակայն այս երկրի մեջ էլ մենք տեսնում ենք լարվածությունը Եվ ով գիտե, մենակ Աստված, որ շատ հնարավոր է, որ այստեղ մեզ էլ սկսի, բայց երբ որ սկսի, ես ու դու պատրաստ լինենք Սուրբ Հոգով լեցված եւ զորացած, որովհետեւ Աստծո խոսքն է մեր զորությունը, եւ Սուրբ Հոգին է մեր մեջ, որ գրված է, մեծ է անիկա, որ ձեր մեջ է, քան թե անիկա, որ այս աշխարհի մեջ է։ Ուրեմն մեր հակառակորդը, որ մեր դեմ է դուրս գալիս, նա Քրիստոսի առջև պարտված է։ Եվ Քրիստոսը մեր մեջը, Քրիստոսը մեր վահանն է եւ մեր զորությունն է։ Նա մեր զորության աղբյուրն է։ Մեր զորությունը մեզանից չի, չէ՞, մեր մարմնից չի, մեր ուժից չի, հապա Աստծուց է մեր զորությունը։ Եվ այդ զորության դեմ ով կարող է կանգնել եւ հաղթել։ Ուրեմն սերներ չզարհուրինք, ասում է Աստծո խոսքը, եւ այստեղ առաքյալը շեշտում է, որ ձեզի տրվեցավ, այսինքն սա շնորհք է տրված մեզի, շնորհք, որ ոչ թե միայն նրան հավատալ, որտեղ հավատքը շնորհք է, հավատքը պարգև է, հապա նաև նրա համար, չէ, Քրիստոսի համար չարչարվելալ, նույն պատերազմ ունենալով, որին վրաս տեսակ ու հիմա այն վրայովս կլսեք։ Ուրեմն սիրելիներ, մենք հասկանում ենք, որ այս մի փոքր ժամանակ չարչարակից պիտի լինենք Քրիստոսին եւ հասկանալով այս շնորհքը մենք տեսնում ենք լուրջ մի հետաքրքիր բան։ Ես երբ որ կարդում եմ, որ միտք առա, որ սիրելիներ Հիսուս Քրիստոսը, որ համբարձավ եւ հոր աչքոմը նստավ, մեզ թվում է, թե ինքը իր գործը վերջացրեց երկրի վրա, բայց մենք տեսնում ենք եւ Սուրբ Օգին ցույց է տալիս, որ ոչ սերներ Քրիստոսը իր գործը չի վերջացրել, նա իրեն հատկացված տրված գործը իր նպատակին հասցրեց, ամեն բան կատարվեց, մեռավ, հարություն առավ, երրորդ օրը հոր աչքով նստավ, փառքով եւ պատվով պսակվեց եւ հիմա իր գործը, նույն գործը շարունակում է իմ եւ քո եւ եկեղեցու միջոցով այս աշխարհի մեջ։
Ուրեմն սերներ մենք հասկանում ենք, որ Քրիստոսը իր օրհնյալ գործը, այսինքն այդ սուրբ գործը, այդ հոգիների փրկությունը, որ այսօր աշխարհում խավարի մեջ են, շատ հոգիներ կան, որ դեռ պիտի փրկվեն, այդ փրկության գործը նա անում է իր եկեղեցու միջոցով։ Այսինքն Քրիստոսը գործում է, եւ հիշում եք այն հրաշալի ամառը Մատթեոս 11:28-ում, եւ ասում է, որ եկեք ինձի բոլոր հոգնած եւ բեռնավորվածներ, հետո ասում է իմ լույսս ձեր վրա առեք եւ ինձանից սովորեցեք։ Որն է այդ լույսը? Այդ լույսը, այդ լույսի մեջ մտնում է հոգիների փրկությունը։ Հոգիների փրկության համար Աստծո ավետարանը քարոզելը։ Այսօր եկեղեցին չպիտի քնի։ Սա լուրջ պատվիրան է, սուրբ պատվիրան, որ մեզ տրված է։ Այն հոգին, որով Տերը քայլեց երկրի վրա, այսօր մեր մեջ է բնակվում։ Այն հոգին, որով Տեր Հիսուսը հրաշքներ գործեց, բժշկություններ անեց, դևեր անեց, ինչ որ արեց, պետք է այսօր բնակվի իմ եւ քո վրա, որպեսզի մենք այդ նույն հոգիով գործենք Աստծո գործը, շարունակենք Տերոջ գործը Քրիստոսի շնորհքով։ Պողոս առաքյալն ինչ է ասում? Ասում է, որ ինքը շատ աշխատեց, բայց ոչ թե ես, ապա Քրիստոսի շնորհքը, որ իմ հետ էր, մեկ ուրիշ տեղ ասում է իմ վրա էր։ Ուրեմն սեներ Տեր Հիսուսը իր խոսքերի մեջ միտեղ ասում է Հովանու ավետարանի 14-րդ գլխում 12 համարի մեջ, ճշմարիտ կսեմ ձեզի, նա որ ինձի կհավատա, այն գործերը որ ես կգործեմ, ինքալ պիտի գործե, եւ անոնցմե ավելի մեծ պիտի գործե, որովհետեւ ես իմ հորս քով կերտամ։ Սեներ, այսօր մենք կարող է դա վերագրենք ներքին բաների, ասենք ներքին հոգու փոփոխության ներքին գործերի, բայց խոսքի մեջ մենք տեսնում ենք կոնտեքստի մեջ Քրիստոսը ի նկատի ունի այն գործերը, որոնք Աստված իր ձեռքով կատարեց երկրի վրա, եւ Տերը բարձ ասում այն գործերը, որ ինձ կհավատա, նույն գործերը պիտի գործե եւ ավելին պիտի գործե, որովհետեւ ես հորը քով կերտամ։ Այսինքն Տեր Հիսուսը իր չափը լրացրեց։ Պողոս առաքյալը ինչ է ասում, այդտեղ ասում է ես իմ մարմնիս մեջ Քրիստոսի չարչարանքների ինչը եմ լեցնում, պակասությունը կլեցնեմ։ Այսինքն Քրիստոսը այսօր չարչարում է ոչ թե այդ ֆիզիկական մարմինով, որտեղ ինքը արդեն փառավոր մարմին է, հակած եւ փառավորված է հոր աջ կողմում նստած, այլ այսօր չարչարվում է իմ եւ քո միջոցով, այսինքն իր մարմինը այսօր եկեղեցին է։ Պողոս առաքյալը դրամար է ասում, ես իմ մարմնիս մեջ եմ լեցնում անոր կրած չարչարանքների պակասությունը։ Մեկը կարող է հարց տալ, ինչա Քրիստոս պակաս գործ թողեց, որ առաքյալը պակասությունը ասում է լրացնում է։ Իհարկե ոչ։ Դա նշանակում է, որ Քրիստոսի գործը այսօր շարունակվում է երկրի վրա։ Հիշում եք Տեր Հիսուսը ինչ ասեց, ասեց եւ այս արքայության, Աստծո թագավորության ավետարանը բովանդակ աշխարհով մեկ պիտի քարոզվի եւ անկե եթե վերջը պիտի կա։ Այսինքն Քրիստոսը իր ժամանակի մեջ արեց իր չափը, իրեն համար հատկացված, ինքը ամենակարևոր գործը կատարեց, վերջացրեց եւ հիմա փառքով պատվով պսակված է իր գմքում եւ ասում է, որ ես ես հետ եմ ամեն օր եւ հիմա այդ նույն սուրբ գործը Քրիստոսի ավետարանի քարոզչությունը այսօր պիտի կատար շարունակե եկեղեցին եւ սիրներ այդ քարոզչությունը իր հետ ունի հետևանքներ, այսինքն նեղություն, հալածանք, չարչարանք, նույնիսկ նահատակվել, բայց դա մեզ համար հոգ պիտի չլինի, որովհետև այսօր մենք եկեղեցին Քրիստոսի մարմինն ենք։ Ուրեմն սիրներ, եկեղեցու մեջ հավաքվելը մեկտեղ պիտի չթողենք, պիտի սովորենք աճել, պիտի սովորենք հոգով լեցնել, եկեղեցին պիտի զարդարվի նրա պտուղով Սուրբ Հոգու, բայց այդքանով չի։ Նաև ավետարանը պիտի քարոզվի ամբողջ աշխարհով եւ այդ քարոզչությունը այսօր պիտի շարունակի եկեղեցին, ես ու դու,
Դրա համար մենք կարիք ունենք, որ հոգին զորությունով իջնի մեր վրա, եւ մենք կրակ եւ բոց լինենք Քրիստոսով, սիրելիներ, եղբայրներ, քույրեր, որովհետեւ Քրիստոսի ավետարանը շարունակվի քարոզվել։ Ես ուզում եմ ընթերցել Պողոս ավեշուտ Մարկոս ավետարանի խոսքերից, Մարկոսի խոսքերից, որտեղ առաքյալը ավետարանիչը իր ավետարանի վերջի մասում նա ինչպես է ասում Տեր Հիսուսի խոսքերը Մարկոսի 16-րդ գլուխ 17-րդ համարից եւ անոնք որ կհավատան Տեր Հիսուսն է խոսում եւ անոնք որ կհավատան այս նշանները անոնց հետ պիտի երթան իմ անունովս դևեր պիտի հանեն նոր լեզուներ պիտի խոսին ձեռքերին օձեր պիտի բռնեն եւ եթե մահարի տեղը խմեն իրենց պիտի չվնասե հիվանդներու վրա ձեռք պիտի դնեն եւ անոնք պիտի ողջնան առողջանան Ուրեմն ինչ ենք տեսնում սիրներ, այստեղ Տեր Հիսուսը տվեց ավետարանի քարոզչության պատվերը, որ ինչպես Մատթեոսի մեջ էլ գրված գնացեք եւ բոլոր ազգերը, բոլոր աշխարհը ավետարանը քարոզեցեք, այս 15-րդ խոսքում է ասում։ Եվ սավանոց գացեք բոլոր աշխարհ եւ ավետարանը քարոզեցեք բոլոր ստեղծվածներին։ Եվ ան որ կհավատա ու կմկրտվի պիտի փրկվի Ուրեմն պատվերը եկեղեցուն տրվածը որ մենք պետք է քարոզենք ավետարանը դուրսը եղողներին հիշում եք Պողոս առաքյալի մի օր Տեր Հիսուսը հայտնվեց եւ ինչ ասեց մի վախեցիր Պողոս Կորինթոսի մեջ մնա այստեղ որովհետեւ ես այս քաղաքի մեջ շատ ընտրյալներ ունեմ զավակներ ունեմ որոնք պիտի ապաշխարեին սերներ այսօր մեր ընտանիքների մեջ, մեր հարևանների, մեր քաղաքի մեջ ամենտեղ Քրիստոսը դեր ունի ժողովուրդ, որոնք պիտի ապաշխարեն։ Եվ այդ գործը ով պիտի անի, մենք պիտի անենք եկեղեցին։ Եվ միտեղ Պողոս առաքյալն ասում է, եւ ասում է մինչեւ որ հեթանոսների լրումը մտնե, այսինքն կա մի թիվ, կա մի չափ, որ պետք է որ փրկվեն այդ չափը, այդ թիվը միայն Աստված գիտե։ Բայց ես ու դու չգիտենք մեր գործը, մենք ինչ գիտենք։ Մենք գիտենք, որ մենք պետք է ճանչնանք մեր Տերոջ Հիսուս Քրիստոսին եւ պետք է մեր սուրբ եւ սրբազան ծառայության մեջ լինենք մեր Տերոջը, մեր Աստծո առջեւ։ Եվ այստեղ առաքյալը ուրեմն ուզում եմ վերջի խոսքերը կարդալ եւ բերել ավարտին իմ խոսքս։ Ուրեմն Մարկոս ավետարանիչը վերջում ասում է եւ անոնք արտերը անոնց հետ խոսել են ետքը երկինք ամբարձավ եւ ասո աչ կողմը նստավ եւ անոնք ելան եւ ամենտեղ կքարոզեին եւ Տերը անոնց գործակից էր եւ խոսքը կհաստատեր այն նշաններով որոնք անոնց հետ կերտային Ամեն, ալելույա։ Մենք հավատում ենք, որ սիրներ, ինչքան որ խավարը զորանում է, ինչքան որ խավարը շատանում է, Քրիստոսի ավետարանն էլ պիտի զորանա, որովհետև ինչքան որ խավարն է շատանում, Աստծո լույսը ավելի պիտի երևնա։ Օրինակ, գիշեր ժամանակ է, որ մենք տեսնում ենք աստղերը, ցերեկ ժամանակ չենք տեսնում։ Այսօր Տերոջը աստղերը Տիրոջ ավետարանը լույսը թող այս խավար աշխարհում երևնա մենք ներկայանանք Աստծո առաջ ներկայանանք Աստծո առաջ օրինակ սա մարդկային ուժով չի նորից եմ ասում սա պետքա լինի հոգու մղումով սուրբ հոգու շարժումով բայց մենք պետքա պատրաստ լինենք օրինակ Եսայի մարգարեն երբ որ լսեց լուր ձայնը Աստծո Տերը այդ տեսիքի ժամանակ ասեց ում ղրկենք ով գնա մեզ համար եւ Եսային լսեց եւ ինչ ասեց ահա վասիկ ես ինձ ղրկե եւ Տերը ղրկեց սերներ մենք այսօր ունենք այդ պատրաստակամությունը մենք ունենք այդ հոգեվոր պատրաստակամությունը որ ասենք Տեր ինձ ղրկե եւ ուզում եմ խոսքը բերել ավարտին այս կետը ուզում եմ նորից նայենք Տերը գործակից էր այսինքն ինչ ենք հասկանում սրանով
Մեկ ուրիշ տեղ Պողոս առաքյալը ասում է, որ եւ մենք Աստծո գործակից ենք, այնտեղ մենք ենք Աստծո գործակից, բայց այստեղ Տերն է գործակից, սա նշանակում է, որ ես ու դու, ովքեր որ կանչված են, պետք է ելնեն իրենց նստած տեղից, մեր փափուկ աթոռից, հելնենք եւ սկսենք ավետարանը քարոզել։ Երբ որ մենք հելնենք եւ մտնենք այդ ծառայության մեջ, դրա համար Տերն ասեց գացեք եւ քարոզեցեք, չէ՞, բոլոր ազգերին։ Երբ որ մենք հելնենք եւ մտնենք, լցվենք այդ ծառայության մեջ, վերցնենք այդ լույսը մեր վրա, ինչպես Տերն ասեց, այն ժամանակ Տերն էլ մեզ հետ գործակից պիտի լինի եւ ինչով է նա հաստատելու խոսքը այդ քարոզությունը ավետարանը նշաններով եւ հրաշքներով, որոնք այստեղ գրված են եւ Աստված ինքը իրապես պիտի փառավորվի եւ եկեղեցին պիտի զորանա սիրելիներ Տիրոջը շնորհքով վերջացնելով խոսքս ուզում եմ Պողոս առաքյալի խոսքերով վերջացնել որտեղ որ առաքյալը Գործ Կարակելոցի 20-րդ գլխում երբ որ նա հրաժեշտ է տալիս երեցներին Եփեսոսի եւ ովքեր որ այնտեղ իհարկե կտրտմած եւ վշտացած էին առաքյալը ասում է հետեւյալ խոսքերը 22-րդ խոսքից եւ հիմա ահա ես հոգիով կապված Երուսաղեմ կերտամ եւ հոն ինչ որ ինձի պիտի պատահի չեմ գիտեր միայն թե հոգին սուրբ ամեն քաղաքի մեջ կվկայե ու կսե թե կապեր ու նեղություններ ինձի կսպասեն բայց ես բանի համար հոգ չեմ մներ եւ իմ անձս պատվական չեմ սեպե միայն թե իմ ընթացքս ուրախությամբ կատարեմ եւ այն պաշտոնը զոր Տեր Հիսուսը արի Աստծո շնորհած ավետարանին վկան լինելու Սեներ այսօր ես ու դու կանչված ենք որ Քրիստոսի ավետարանի շնորհած ավետարանի վկան լինենք այո մենք կյանքով դա պիտի լինի բայց խոսք ասելը նաև պետք է եւ պարտադիր ինչպես մենք կարդում ենք ինչպես պիտի լսեն եթե չքարոզեն ինչպես պիտի քարոզեն եթե չղրկվեն ուրեմն թող այսօր իսկապես եներ մենք ես տեսնում եմ որ Սուրբ Հոգին այս օրերում պատրաստում է մեզի որովհետեւ աշխարհը գնալով ավելի չարացավ խավարը ավելի թանձրացավ բայց Աստծո ավետարանը Աստծո խոսքը պետք է բարձրանա եւ փառավորվի մենք պիտի քարոզենք Աստծո ավետարանը միայն թե աղոտ կանենք միայն թե գանք Տերոջ առաջ միայն թե փնտրենք Տերոջ երեսը եւ ասենք Տեր ահա վասիկ ես ինչ ծառայության ինչ գործի որ կանչված ենք մենք նրա մեջ քո կամքը կատարենք եւ որբեսի Աստծո խոսքը առաջ գնա փառավորվի ամենտեղ եւ հոգիները փրկվեն եւ Քրիստոսի եկեղեցին իր թիվը լրանա ինչպես որ Տեր Հիսուսն ասեց բովանդակ աշխարհով պիտի քարոզվի ուրեմն մասնակից լինենք այս ավետարանի քարոզչությանը սիրներ Տերը թող փառավորվի եւ մեզի միտք տա իմաստություն տա օգնե մեզի որբեսի մենք տեսնենք որբեսի մենք լսենք որբեսի մենք ընծայվենք Աստծո նվիրվենք Տերոջ ինչպես առաքյալն ասում է ձեր մարմինները կենթանի զո ընծայեցեք Աստծո որ է ձեր բանավոր պաշտոնը թող Տերոջ անունը փառավորվի ամեն